որը կօգնի մեզ այնպես անել, որպիսի մեր գրադիենտի իջեցման ալգորիթմը ավելի շուտ զուգամիտի։ Եկեք հիշենք մեր տան գնահատման օրինակը, տան գնի գնահատման օրինակը։ Ենթադրենք ունենք x1, որը մեր չափսն է տան, որ ասենք կարող էր լինել 0-ից 500 քառակուսի մետր տուն, ասենք մաքսիմում, և ունենք x2, ասենք, որը ցույց էր տալիս սենյակների քանակ։ Որը ասենք կարող էր լինել, ենթադրենք 1-ից 10։ Այն դեպքում պարզվում է, որ եթե պատկերենք մեր գրաֆիկը, ապա այն կունենա այսպիսի նեղ այս թետա 2 առանցքի վրա և լայն թետա 1 առանցքի վրա, և եթե ինչ-որ մի կետից սկսենք, ասենք սկզբական կետից կսկսենք, ապա շատ երկար և բարդ ճանապարհ կարող է անցնել մեր գրադիենտի իջեցումը, մինչև հասնի մեր օպտիմալ կետին։ Պարզվում է, որ եթե վերցնենք, օրինակ, այսպիսի մի հնարք անենք, որ վերցնենք իրական չափսը և բաժանենք մեր մաքսիմում թեի վրա, և x2-ը ասենք վերցնենք մեր եղած սենյակների քանակը բաժանենք մաքսիմում մեր հնարավոր թվի վրա, ապա այդ դեպքում մեր գրաֆիկը արդեն լոճած չի լինի կամ ձգված չի լինի ինչ-որ առանցքի նկատմամբ, և նա ավելի արագ կզուգամետի։ Ասենք ենթադրենք զուգամետության կետը ստեղ է, ինչ որ ցանկացած կետից որ սկսենք, նա փաստորեն ավելի քիչ քայլելով կգտնի, կհասնի իր օպտիմալ կետին։ Փաստորեն մենք ինչ ենք անում, այս հնարքը ինչ է անում, այն օգնում է, որպեսզի մեր x-երը գտնվեն ինչ-որ միջակայքում, ասենք մինուս 1-ից 1 միջակայքում։ Եվ իրականում կարող է պատահել, որ մեր, ասենք, x1-ը ինչ-որ միջակայքում է, ասենք 4, 0, և ասենք x2-ը, ասենք, մինուս 3, 2 միջակայքում է, և եթե այսպես է միջակայքերը, ապա սա դեռ նորմալ է, որովհետև միջակայքերը իրարից շատ մասշտաբով չեն տարբերվում, այլ եթե ասենք լիներ x3-ը, ասենք 100, մինուս 100, արդեն կարգով տարբեր թիվ է համեմատած սրա կամ սրա, այդ դեպքում սա օքեյ չէ և պետք է մասշտաբավորում կատարվի, կամ եթե օրինակի համար շատ փոքր թիվ է, մինուս 0.0001, ասենք x4-ը, 50.0001, այդ դեպքում նույնպես կարգով շատ տարբեր է սրանից և պետք է մասշտաբավորում կատարել։ Եթե մենակ իրանք լինեին, այս երկուսը լինեին, նորմալ էր, բայց եթե իրանք ավելանան, այս երկուսն է կան, որոնց մասշտաբները այսքան, միջակայքերը այդքան
տարբեր են, ապա վերամասշտաբավորումը պետք է կատարվի։ Ոստո այստեղ ինչ ենք ասում, որ ճշգրիտ մինուս 1-ից 1 պարտադիր չի բոլոր x-ի երը լինեն, բավական է, որ իրենց միջակայքերը կարգով իրար նման լինեն։ Մի տեխնիկա, որը շատ է կիրառվում, կոչվում է միջինի նորմալիզացիա, mean normalization անգլերեն, որը բոլոր x-ի երի համար, ասենք ենթադրենք մեր x1-ը, որը տան չափսն էր, վերցնում է իրական չափսը, հանում է 250, քառակուսի մետր բաժանում է 500-ի, որտեղ 250-500-ի կեսն է, ուրեմն պատկերացրեցիք, իսկ x2-ը, որը մեր սենյակների քանակն էր, մենք վերցնում ենք իսկական իրական սենյակների քանակը եւ անում ենք 5, որը 10-ի կեսն է, որը երբ որտեղ 10-ը մեր մաքսիմում արժեքն է։ Այս դեպքում ինչ ենք անում, մենք ստանում ենք, որ մեր միջակայքը x1-ի եւ x1-ի եւ x2-ի միջակայքը -0.5-ից 0.5 միջակայքում է լինում։ Այս մեթոդը իհարկե կարող է կիրառել բոլոր x-երի համար, բացի x0-ից, որ միշտ հավասար է 1-ի։ Հիմա ընդհանուր դեպքում ինչ են անում։ Վերցնում են x-ին վերցնում են հավասարը, իրա x-ական վերագրում են, պաստորեն x-ին վերագրում են իրա սկզբնական արժեքը, հանում են mu e եւ բաժանում են s e վրա, որտեղ mu-ին որտեղ μ-ին դա միջինն է, մեր եղած ուսուցման հավաքածուի, ասենք բոլոր x-երի միջինն է, իսկ s-ին դա ուսուցման հավաքածուի մաքսիմումի եւ մինիմումի տարբերությունն է, որը ուրիշ մարելով ասած, եթե ծանոթ եք, դա ստանդարտ շեղումն է, STD deviation։ Այսպիսով խոսացինք ցուցանիշների վերամասշտաբորման մասին կամ մասշտաբորման մասին, որը հնարք է, որը թույլ է տալիս մեր գրադիենտի իջեցումը ավելի արագ զուգամիտի։ Այսքան այս տասին։